Երևի ոստիկանություն, քաղաքացիները իրացնում են իրենց սահմանադրական իրավունքը։ Մի խոչընդոտեք քաղաքերդին։ Մի փոքր հատրում ենք ուրեմն բացել փողոցս։ Անցան։ Բացեք փողոցը։ Ճանապարհ։ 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 Երթևեկելի մասին չի թույլատրվում։ Չի թույլատրվում։ Մեքենաների խոչընդոտ եք հանդիսանում։
պատրաստված, որ ոստիկանությունը խոչընդոտում է եւ թույլ չի տալիս։ Նրանք հոգեվարքի մեջ են, նրանք շատ լավ հասկանում են, մեր գոչերը դեղ է հասնում, նրանք ամեն օր հարցախույզներ են անում։ Դեկտեմբերի 1-ին մեր ժողովուրդը հավաքվելու է եւ որոշելու է այս ռեժիմին ո՞նց է, ինչպես է ծեր բազատվելու։ Վերջ։ Ինքն որ դուք նշեցիք մեքենաներով պատրաստ եք բանակցություն դա։ Սարսափեցին դրանից։ Սարսափեցին, որ մեր նման ուժի մոտ արդեն ֆինանսի հարցը լուծվածա, մեր ժողովրդի միջոցով լուծվածա։ Բա ո՞նց։ Այս երկիրը դեր ունի, անդեր չէ։ Սա եւ վերաբերում է գործող մաֆիաներին, այս խոսքը նաեւ ուղղված է աշխարհակահաղական կարևորագույն կենտրոններին։ Այս երկիրը դեր ունի։ Այս երկիրը Հայաստանն է։ Մենք հայերս դերն ենք լինելու մեր երկրի։ Վերջ։ Այսինքն այն, որ շարժումը այլևս ֆինանսական որևէ խնդիր չունի, դա իշխանությունների։ Մենք միլիոներ չենք ուզում, մենք ընդամենը մեր ժողովրդին դեղափոխման խնդիրը լուծելու ենք եւ մեծամասամբ դա կամավորա լինելու։ Շատ մը նաեւ դվյալ դեպքում այստեղ վանացորցիների, որոնք արդեն բաժակը լցվել է շուտվանից, դանակը ոսկորը շուտվանից հասել անձելը։